ձեզ սիրելի հետևորդներ, այսօր մենք պատրաստելու ենք ոսպով կոտլետ, այսօր մենակ չեմ, իմ աղջիկներն էին ինձ հետ, բարևիր, Կարինա մեր հետևորդներին, մեզ ոսպով կոտլետ պատրաստելու համար անհրաժեշտ է ոսպ, եփել եմ ոսպը, աղ, կանաչի, ալյուր, 3 հատ գազար, 1 հատ սող, 1 հատ ձու, 2 կարտոֆիլ և պղպեղներ, կարմիր, քաղցր և կծու և սև պղպեղ։ Անցնենք պատրաստմանը, նախ պետք է բլենդերով կամ մսաղացով, որով կնախընտրեք, կարող եք անցկացնել ոսպը, հիմա ես անցկացնելու եմ բլենդերով և պետք է քերիչով անցկացնենք գազարը, կարտոֆիլը և սոխը, նորից սոխն էլ կարող եք կամ անցկացնել բլենդերով կամ քերիչով։ Անեմ ու միանամ ձեզ սիրելիներս, արդեն քերիչով անցկացրել եմ կարտոֆիլը և գազարը և մեր սոխը ես բլենդերի միջոցով եմ անցկացրել և ոսպը։ Հիմա ոսպի վրա ավելացնում ենք կանաչին, աղը, ըստ ճաշակի, պղպեղները, ալյուրը, մեկ հատ ձու և լավ հարում ենք։ Լավ խառնելուց հետո պետք է գազարը, կարտոֆիլը և սոխը բուսայուղի մեջ տապակենք, կհանդիպենք ջեռոցի մոտ։ Սիրելիներս, ահա և ես գազօջախի մոտ եմ, տապակի մեջ ավելացնում ենք բուսայուղը, թողնում տաքանա, ավելացնում ենք սոխը, հետո ավելացնում ենք գազարը և կարտոֆիլը։ Եվ մոտավոր մի 5 րոպե լավ խառնում ենք։ Սիրելիներս, հիմա տապակել ենք, վերջացրել ենք, հիմա ավելացնում ենք մեր ոսպի վրա։ Եվ նորից լավ խառնում ենք, որպեսզի դառնան համասեռ։ Սիրելիներս, ահա և ձևավորեցինք մեր կոտլետները, տապակելու ենք բուսայուղի մեջ, տապակելուց հետո կհանդիպենք։ Սիրելիներս, ահա և պատրաստ են մեր կոտլետները, դուք էլ փորձեք, համտեսեք և բաժանորդագրվեք իմ ալիքին։ Հաջողություն։